Դու չշտապեցիր։ Պարզապես կյանքն ուշացավ։ Բայց փոխարենը ես եկա։ Եկա, որովհետև գնացողներից չեմ։ Որովհետև գնացողդ չեմ։ Առանց ամոթից փշաքաղվելու օրը ցերեկով եկա ու գիշերներդ էլ կիսեցի հետդ։ Իսկ դու էլի քնած էիր։ Չլսեցիր ոտնաձայներս։ Ինքդ շուռ եկած, գլխիվայր կախված, բայց եկա։ Եկա, որ մաշկիս տակ առնեմ ցավդ երկնային ու սրտիս տակ կրեմ անունդ։ Քո հոգին ես եմ արարել, մարմինդ ինքդ էլ կարող էիր։ Հիմա ինձ լսիր առանց ընդհատելու և երբեք մի փորձիր կանգնել այն ձեռքերի դեմ, որոնք միմյանց շփվելիս նախապատմական հրաբուխներ են առաջացնում, որոնք երազանքներ են կողոպտում, եթե պետք է լինում, և որոնք նույնիսկ եփել ու թափել գիտեն։ Մի փակիր աչքերս իմ փոխարեն, քանի որ ինքդ էլ ես գիտակցում, որ մատների տարանքով թաքուն քեզնից պիտի նայեմ դեպի ինձ չվող կարոտիդ երամին։ Բայց ինձ բան չմնաց, հասկանում ես։ Հոգիս բաժանվեց ինձնից ու դա էլ քիչ էր, մի բան էլ արտագաղթեց։ Քեզ մնաց շատը ու շատից էլ ավել։ Ես մնացի, գամելով ծուռ պարանոցիս մեր ճակատագրերը։ Շուտով վայրէջքը կկատարի այս ինքնաթիռը։ Արդեն երևում է փրկության ափը։ Այն սպիտակ քաղաքը, որտեղ արևն անգամ ստվեր չի թողնում, որտեղ դատապարտված չեմ հույզի տաժանքում ու վաղնջական կոտորածի քամին չի փչում, ուր հողը չի դողում համազարկից կատաղի և հայր ու որդի հաղթանակին դեմ դիմաց քաջությամբ հավասար են կռվում։